Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում իրականացվելի կարաչիկա քայլերը վարչապետի հանձնարարությամբ և Վանաձորում անցկացված արտակնախորհրդակցության ընթացքում աղբահանության կանոնակարգման վերաբերյալ տրված հանձնարարականների կատարման ընթացքը քննարկելու նպատակով համայնքների ղեկավարների ու ոլորտի պատասխանատուների մասնակցությամբ խորհրդակցություն է հրավիրվել Լոռու մասպետարանում։ Այն վարում էր մարզ ղեկավարը։ Վարչապետ Կարապետյանի կողմից անցկացված արտակնախորհրդակցությունից անմիջապես հետո մարզի ղեկավարի հանձնարարության մասպետանի քաղաքաշինության վարչությունը ձեռնամուխ է եղել մարզում իրավաբանական անձանց և տնտեսվարողների բազաների հստակեցմանը։ Մարզպետ Նալբանդյանի պահանջով Վանաձորում առկա պատկերը վարչության պետ Արմեն Ջանազյանն է ներկայացնում, որ ակվում է տեսանելի։ Վարչապետի հանձնարարականի մեջ հստակ ունենք հանձնարարական, որ քաղաքային համայնքները կամ կապ չունի բոլոր համայնքները ֆիզիկական անձերը դուրս են մնում, ասենք աղբահանության վարձավճարներից, և հիմնական շեշտը դրվեց նրա վրա, որ ստեղծվի նոր պայմանագրեր, և բոլոր քաղաքներում, գյուղերում ինչքան իրավաբանական անձի կա, մարդկանց հետ կրկվի օրինական պայմանագրեր, և կողմանի, այսինքն պայմանագրի բոլոր խնդիրներով։ Հիմա կոնկրետ Վանաձոր քաղաքում մենք ներկապային չունենք այդ տիպի պայմանագրային որևէ պայմանագիր, որովհետև գործառույթը արվել է, հիմա էլ գնում է, ուրեմն խորհրդային տարիներից վերցրած նորմատիվներով զուտ վարձավճարներ, ունենք համայնքից ներկայացված, որ 1085 իրավաբանական անձնան հուլիս ամսվա վճարը կանձվել է ընդամենը 2,756,754 դրամ։ Եթե սա միջինացված, բաժանենք 1085-ի վրա, այսինքն միջինը, քանի որ ես ցանկը նայելով տարբեր արժեքները մի ամսվա վճարի, միջինացված ինչ որ ասում եմ, մոտորապես գալիս է 2,540 դրամ մի իրավաբանական անձը։ Մինչ նորմատիվների օրինակելի ձևերի պատրաստ լինելը պետք է աշխատանքներ տարվեն այս ուղղությամբ, պետք է կատարվի հստակ գույքագրում, որպեսզի դրան գործարկելու դեպքում քայլերը պարզ դառնան, հանձնարում է մարզպետ Նալբանդյանը ու ավելացնում, գույքագրման համար 20 օր ժամանակ է տրվում։ Կատարում ենք գույքագրումը, եթե կարիքը կա հարկայինի հետ ամբողջական ինֆորմացիա վերցնելու, ավելի ճիշտ գրտելու, թե այդ հաստատ գործող իրավաբանական անձը կա թե չկա, գործումա չի գործում, հաստատ կոնկրետ է նշած, թե կոնկրետ չի նշած, առաջին հերթին պետք է համայնքը կատարի գույքագրում։ Գույքագրման ընթացքում, եթե ունենան խնդիրներ, մենք հարկայինի հետ արդեն կոնկրետ կհամագործակցենք, սա առաջին նախապայմանը ու հանձնարարականը, որ համայնքը պետք է կատարի։ Ավելին, ամեն ամիս պետք է վերլուծություն իրականացվի, պարզելու համար, թե իրավաբանական անձած կամ տնտեսվարողների հետ կնքված աղբանության պայմանագրերի թիվը որքան է ավելացել։ 16 համայնքում որտեղ աղբանություն է իրականացվում, նախ ամեն ինչ անելու են, որ 16 համայնքը դառնա 26, դառնա 36, ամեն ինչ անելու են, որ համայնքներում աղբանությունը լիարժեք կատարվի, և ամեն տարի պետք է ավելացնենք համայնքների թիվը, անկախ համայնքի ֆինանսական հնարավորություններից, որտեղ սա ծառայությունն է, որ համայնքի ղեկավարները պետք է մտածեն այս մասին ու մատուցեն այս ծառայությունը։ Մարզում թափոնների կառավարման ուղղությամբ տարվող աշխատանքները ներկայացնում է մարզպետարանի գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության բնապահպանության բաժնի պետ Արտակ Դեմրճյանը, հողաշինության ու հողօգտագործման բաժնի պետի կողմից էլ տեղեկացվում է Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում մշակված մարզի համայնքներում իրականացվելիք միջոցառումների 24 կետից բաղկացած ծրագրի ժամանակացույցը, որն էլ մարզպետի հանձնարարությամբ տրամադրվելու է համայնքի ղեկավարներին։ Արտակ Օհանյանը ներկայացնում է նաև մարզի բենզա և գազալցականներում սանհանգույցների առկայության վերաբերյալ վարչապետի հանձնարարությամբ կատարված ուսումնասիրության արդյունքները։ Այս մասով էլ մարզպետի հանձնարարականի ժամկետը 5 օրն է, պահանջնել այն, որ ժամկետում վերջնականապես հստակեցվի պատկերը և համապատասխանգրությամբ իրազեկվի սանհանգույցներ չունեցող տնտեսվարողներին։ Կարիք կա, գնում եք ձեր աչքով, թե ում նայում։ Նաև միակ մտնում եք այդ սանհանգույց, հարցնում եք, տերը այդ սանհանգույցից կօգտվի թե չէ օգտվի։ Սա կարևոր բան է, սանհանգույցի արկայությունը, դա դեռ չի նշանակում, որ այդ տվյալ օբյեկտում սանհանգույց կա։ Դրա համար անպայման տեսնում ենք նրա մաքրությունները, ամեն ինչները, հետո նոր
Մարզի ղեկավարի հանձնարարությամբ համայնքների բյուջեներով աղբահանության գծով նախատեսված ու կատարված ծախսերի վերլուծությունը ներկայացվում է Մասպետանի ֆինանսական ու սոցիալ-տնտեսական զարգացման վարչության ֆինանսատնտեսագիտական բաժնի պետ Նունիկ Ասրյանը։ Տեղեկացվում է, որ այս տարի մարզի միայն 58 համայնքում է բյուջեներով աղբահանության գումար նախատեսվել։ Խորհրդակցությունն էլ ավարտվում է հայտարարությամբ. Հուլիսի 29-ին կանցկացվի երկրորդ համապետական շաբաթօրյակը։ Հանձնարարական է տրվում Մարզպետ Նալբանդյանի կողմից իրականացնել նախապատրաստական մանրակրկիտ աշխատանքներ։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։